վարեի, մարդկանց սեղանը։ Ինչ կապ կա իրավունքների պաշտպանության, տնտեսումների եւ խոհանոցի միջեւ։ Իրավապաշտպան Տիգրան Սարգսյանն ունի հետաքրքիր պատասխաններ։ Գերազանցելու փաստը կարագ չէ, բողոքարկենք վերադարձության կարգով։ Եթե դուք լսում եք այս զայնը, սա հրաբուխ Վիզուվին է արտնացել։ Ջուրը երում ընդհանուր հիմա կիմանաք, թե ինչի համար։ Ինչ հարկելու չի, դա թույլատրելի է։ Բացի սննդարար եւ բյուջետային ուտեստներ պատրաստելուց, նա երբեք ոչինչ չի թափում։ Այդ յոգերն ու վեգանները, իրանք չեն հասկանում, որ այդ կանաչի, որ կտրում են, կեսը սպանում են այդ կանաչու։ Ահա տեղը չի։ Դու տեսա այդ դուպիտը։ Ահա մորացել է։ Դա համար մի տնից չենք, մի օրի ենք։ Հասար ցավը չհասցրեց։ Տիրակի 10-ից 10-ին երկրի եթերում։